Ինչու Փաշինյանին չհաջողվեց առանձնազրույց ունենալ Միշուստինի հետ։ Նոյեմբերի 18-ից 20-ը Հայաստանում էին ԵԱՏՄ երկրների վարչապետները մասնակցելու Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստին։ Տեղի ունեցան նեղ և լայն կազմով նիստեր, ստորագրվեցին 10-ից ավելի փաստաթղթեր։ Սակայն ուշագրավ է, որ այդպես էլ հանդիպում տեղի ունեցավ Ռուսաստանի և Հայաստանի վարչապետների միջև։ Դա սակայն չի նշանակում, որ հանդիպում կազմակերպելու փորձեր հայկական կողմը չի արել։ Փաստի տեղեկություններով Նիկոլ Փաշինյանն ու իր աշխատակազմը ամենջանք գործադրել են ռուս գործընկերոջ հետ առանց նազրույց ունենալու համար, սակայն դա նրանց չի հաջողվել, քաղաքավարի մերժել են։ Իդեպ Փաշինյան Միշուստին առանձնազրույցի տեղի չունենալը ժամանակի սղությանը վերագրելը տեղին չի լինի, քանի որ ինչպես հետո պարզվեց, Ռուսաստանի Դաշնության վարչապետը ժամանակ է ունեցել նույնիսկ Հայաստանում հաճելի ժամանց անցկացնել Մալխազ ջազ ակումբում։ Թերթի աղբյուրների փոխանցմամբ Նիկոլ Փաշինյանի հետ չհանդիպելը իր պատճառներն ունի։ Մասնավորապես օրեր առաջ, նոյեմբերի 16-ին ազգային ժողովի իշխանական խմբակցությունը ակնհայտ հակառուսական հիստերիա էր բարձրացրել։ Խորհրդարանից դուրս իշխանական և մերձիշխանական գործիչներն ու միավորները ևս հերթական անգամ ամեն ինչ փորձեցին գցել ռուսների գրպանը։ Ռուսաստանում վստահ են, որ այդ ամենը Նիկոլ Փաշինյանի ցուցումով է արվել, և փաստացի ռուսական կողմն էլ ցույց տվեց, որ չի ներում իշխանության այս գործելաոճը, անգամ մաներ չարաճճիությունները։ Իդեպ օրեր առաջ թերթը նշել էր, որ Ռուսաստանը Փաշինյանից պահանջել է մեկուսացնել Անդրանիկ Քոչարյանին, գտնելով, որ վերջինս նշյալ օրը խորհրդարանում հակառուսական հիստերիայի համակարգողներից է եղել։